Մեծարգով արչապետ, ազգային ժողովի մեծարգով նախագահ, հարգելի գործընկերներ, մենք քննարկում ենք կառավարության ծրագրի 2023 թվականի կատարողականի մասին զեկույցը եւ ես կուզենայի կանգ առնել մի քանի հասկացությունների վրա, որոնք որ այս օրերին շատ քննարկվեցին եւ որոնց համար ելակետը դարձավ վարչապետի կողմից իր հիմնական ելույթում պատմական Հայաստանի եւ իրական Հայաստանի մասին խոսակցությունը։ Եվ այս համատեքստում պատմական Հայաստան, իրական Հայաստան հարաբերությունների ճշգրտման մեջ անհրաժեշտաբար հարկավոր է խոսել այդ թվում նաեւ առաջնորդության մասին։ Եվ կարմիր թելիպես այս օրերի քննարկումներում գուցե ասելով կամ չասելով դրա մասին մենք խոսում ենք առաջնորդության մասին եւ այդ մտածումները մեր քաղաքական թիմի ու վարչապետի գլխավորությամբ ամեն օր մեր հետ են։ Որտեղ ենք, ուր ենք մենք առաջնորդում մեր երկիրը, մեր պետությունը եւ մեր ժողովրդին։ Որտեւ սա հիմնարար հարց է։ Եվ այստեղ բնականաբար ես ժամանակ առ ժամանակ անցում կկատարեմ պատմական Հայաստանի եւ իրական Հայաստանի առաջնորդության մոդելներին։ Առաջնորդություն, առաջնորդել բառը հենց իր բուն իմաստով նշանակում է, որ դու պիտի գնաս առջևից։ Դու պիտի առաջնորդես, առաջինը պիտի ասես այն, ինչ բոլորը վախենում են ասել, եւ առաջինը պիտի նաեւ քո վրա վերցնես հարվածը։ Առաջինը պիտի ասես այն ճշմարտությունը, որը չնայած դժվար է հնչեցնել, բայց դու համոզում ունես, որ դա ճիշտն է։ Եվ սա, երբ որ մեր գործընկերները հարցնում են, ինչու է վարչապետը գնացել Տավուշի մարզի գյուղեր եւ խոսել ժողովրդի հետ, սա առաջնորդություն, սա կոչվում է առաջնորդություն։ Սա նշանակում է գնալ եւ ժողովրդին առաջնորդել, առաջինը ասել այն, ինչը դու գիտես, որ միանշանակ չի ընկալվելու, ինչը դու գիտես, որ առաջացնելու է նաեւ հարվածներ, բայց դա է առաջնորդությունը։ Հիմա նայենք, թե պատմական Հայաստանի մեր գործընկերները ինչպես են առաջնորդությունը պատկերացրել։ Առաջնորդության ձեր մոդելի մեջ դուք առջևից չեք գնացել։ Կառավարող ձեր վերնախավը գնացել է ոչ թե ժողովրդի առջևից, այլ ժողովրդի հետևից։ Եվ որովհետև չի ցանկացել ինքը ասել ժողովրդին այդ ճշմարտությունը, որովհետև ժողովրդի հետևից գնալով պատասպարվել է ժողովրդի թիկունքում այդ ճշմարտություններից։ Այնպես որ եթե մենք խոսում ենք առաջնորդության մասին, դուք ոչ թե առաջնորդել եք, դուք հետապնդել եք ժողովրդին, դուք ժողովրդին մղել եք առջև դեպի մարտահրավերները, դուք ժողովրդին մի բան եք ասել, բայց ժողովրդի թիկունքի հետևում բոլորովին այլ բանի մասին եք խոսել։ Եվ այսօր առաջնորդության կենտրոնական հարցը հենց դա է. ուր ենք մենք տանում մեր ժողովրդին։ Եվ այստեղ իսկապես այո պիտի խոսել նաև մեր բաստողումների եւ սխալների մասին։ Որտեւ առաջնորդությունը նաև նշանակում է, ուր պիտի մենք տանենք մեր պետությունը, որ չանենք այն սխալները, որոնք որ արել ենք։ Ողջամտությունը ի վերջո մեզանում հաղթում է։ Պրոբլեմը, որը այսօր կա մեր քաղաքական իրականության մեջ, հետևյալն է։ Անել այնպես, որ ողջամտությունը մեզանում հաղթի ոչ թե ի վերջո, այլ նախ եւ առաջ։ Որտեւ երբ որ ողջամտությունը հաղթում է ի վերջո, ռետրոսպեկտիվ, դա դառնում է հայի հետին խելքը։ Երբ որ հետո գնացքը գնալուց հետո բոլորս հետահայաց մարգարեներ ենք դառնում եւ ասում ենք, այ որ ես ասում էի։ Այսօրվա իրականությունը քաղաքականների մասին է, որ մենք ուզում ենք, որ ողջամտությունը Հայաստանում հաղթի նախ եւ առաջ, եւ քաղաքական ողջամտությունը։ Պարոն Անյան, դուք ասում էիք կառավարության ծրագրի կատարողականի մասին խոսելիս, դուք ասում էիք, ձեր ցիտեմ ձեր բառերը, բաց թողնված հնարավորությունների շրջան։ Ես ուզում եմ առադառնալ այս ձևակերպմանը։ Գրականության մեջ սա կա ձևակերպում, սրա մասին կոչվում է անգլերեն opportunity cost, եթե թարգմանենք հայերեն, հնարավորությունների արժեքը կամ ալտերնատիվ հնարավորությունների արժեքը։ Ինքը օգտագործվում է տնտեսագիտության մեջ, բիզնեսում, բայց նաև կառավարման մեջ։ Նշանակում է ինչ, սա նշանակում է, որ այն բաց թողնված օգուտը, որը դու կունենայիր, եթե ընտրեիր ոչ թե Ա ճանապարհը, այլ Բ ճանապարհը։ Հիմա եկեք մի հատ պատկերացնենք այդ հնարավորությունների արժեքը նայելով ձեր 20-ամյա, ձեր իշխանությունների 20-ամյա կառավարմանը։ Եկեք մի րոպե։ Եկեք նայենք այդ տեսանկյունից բաց թողնված հնարավորությունների արժեքը։ Այստեղ խոսում էին այն մասին, թե Հայաստանից նախորդ տարի որքան մարդ է հեռացել։
Ձեր իշխանությունների տարիներին Հայաստանից հեռացել է 1 միլիոն մարդ. 1 միլիոն մարդ հեռացել է Հայաստանի Հանրապետությունից անվերադարձ. Ինչ ասա նշանակում, հնարավորություն, opportunity cost-ի տրամաբանությամբ, սա ինչ ա նշանակում, որ հեռացել է նաև 1 միլիոն մարդու բնական վերարտադրողության բանը, այդ 20-30 տարիների, այդքան մարդ նաև համապատասխանաբար չի ծնվել Հայաստանում. Այսինքն, մենք կորցել ենք նաև այդքան մարդու մուծած մուծվելիք հարկերը, մենք կորցել ենք այն հավելյալ արժեքը, որ այդքան մարդը պետք է Հայաստանի Հանրապետության համար ստեղծեր, մենք կորցրել ենք այն զինվորներին, ովքեր որ պետք է ծառայեին Հայաստանի Հանրապետության բանակում. Հիմա դուք եկել խոսում եք կորցված հնարավորությունների մասին. Հիմա եւ այդ հարցադրումը շատ կարեւոր է այսօր մեր համար, որ մենք հասկանանք Ա եւ Բ ճանապարհները ընտրելիս արդյոք մենք ճիշտ ենք հաշվարկել այդ հնարավորությունների արժեքը, որովհետև դուք, որ գնացել եք տարիներ շարունակ մարդկանց համոզել եք, ասել եք, որ մենք ձեզ տանում ենք դեպի այստեղ, պարզվել է, որ այդ տեղը գոյություն չունի, դուք, որովհետև առաջնորդության համար կարևոր է ոչ միայն գնալ առջևից, կարևոր է նաև իմանալ, թե դու որտեղ ես տանում պետությունը, պիտի լինի տեղ, որտեղ որ դու ուղղորդում ես, առաջնորդում ես պետությանը, դուք մեր ժողովրդին առաջնորդել եք դեպի ոչ մի տեղ, դուք մեր ժողովրդին առաջնորդել եք պատմական Հայաստան, գիտեք ինչի, ժողովուրդ ջան, ու դու գիտեք խի եք տենց պաշտպանում հիմա, որովհետև պատմական Հայաստանի ձևավորման մեջ դուք զրո ներդրում ունեք, դուք ոչ մի բան չեք արել պատմական Հայաստանի համար, դրա համար դուք հիմա այդ ձև պաշտպանում եք ու ձեզ փորձում եք ձեզ վերագրել այդ Հայաստանը, իսկ ահա իրական Հայաստանը ձեր կամքից կախված է, դուք այստեղ կարող եք ինչ-որ բան անել, բայց դուք սա չեք ուզում անել, որովհետև դա ջանք է պահանջում, հետո գալիս ասում եք, այ հարկատունների հաշվին չգիտեմ սա եք անում, նա եք անում, եւ ասում են պատգամավորներ այս մասին, որոնք ըստ էության իրենց ամբողջ գործունեության 80%-ը պարազիտացել են եւ պարազիտանում են Հայաստանի Հանրապետության հարկատունների վրա, եւ դուք խոսում եք այն մասին, որ մենք բան ենք անում, հա, հարկատունների ուրեմն բաներից եք խոսում, ըստ էության հետո այս մի քանի օրերի ընթացքում ու մինչև այդ մեր գործընկերները խոսում են այն մասին, որ իրենք հաղթել էին, որ իրենք հաղթող առաջնորդներ էին, որ մենք պարտվող իշխանություն ենք, պարտվող վարչապետ, եւ մենք պիտի հեռանանք. Այս հարցի վերաբերյալ ես չգիտեմ հանրային քննարկման մեջ սրա մասին խոսվել է, թե չի խոսվել, բայց իրականում կա մի բան, որը չափազանց պարզ է, բայց միևնույն ժամանակ չափազանց բարդ է հասկանալու համար եւ բազմաշերտ. Հայաստանի նախորդ հաղթած, պատերազմում հաղթած ոչ մի առաջնորդ ժողովրդի կողմից վստահության քվե չի ստացել, դուք խորացել եք դրա մեջ, 1994 թվականի հրադադարից հետո Հայաստանում անցկացված բոլոր ընտրությունների ժամանակ, նախագահականի մասին եմ հիմա խոսում, ոչ մի հաղթած առաջնորդ չի հաղթել ընտրություններում, բոլոր հաղթածները պարտվել են, չեք մտածել դա ինչից է, չեք մտածել, որ դա ժողովրդի վերաբերմունքն է այդ հաղթանակի ձեր ընկալման վրա, ավելին ձեր կողմից այդքան ասվող պարտված իշխանությունը եւ ձեր կողմից ասված պարտված վարչապետը ստացել է ժողովրդի քվեն եւ հաղթել է ժողովրդավարական ընտրություններում 2021 թվականին, սա էլ ձեզ ոչ մի բան չի ասում, սա թվում է թե պարզ, բայց շատ բարդ ու բազմաշերտ հասկացություն է, խի ժողովուրդը չի վստահել, խի ժողովուրդը չի ընտրել ձեր հաղթած ղեկավարներին, որովհետև չի տեսել այդ առաջնորդությունը, եւ խի է ընտրել վարչապետին ու մեր քաղաքական ուժին, որովհետև տեսել է այդ առաջնորդությունը, որքանով էլ որ դա ծանր է, ու այսօր դուք հիմա եկել խոսում եք մեր վարկանիշից, ու վարկանիշից խոսում է մի քաղաքական ուժի ներկայացուցիչ, որը գիտեք բանի մեջ, կենսաբանության մեջ այսպիսի հասկացություն կա, կոչվում է ռուդիմենտ օրգան, ռուդիմենտ օրգաններ կան, մարդկանց վրա էլ կան, հա, դա դրանք են օրգաններն են, որոնք որ էվոլյուցիայի ընթացքում, էվոլյուցիայի սկզբնական փուլում իրենք եղել են ինչ-որ ֆունկցիա իրականացրել, հետո էվոլյուցիայի արդյունքում կորցրել են իրենց կիրառական նշանակությունը, օրինակ ասենք մարդկանց վրա ասում են, որ օրինակ ականջի մկանները ռուդիմենտ օրգաններ են, հիմա մարդուն պետք չի ականջի մկաններ, որ ականջները շարժի, կամ ասենք ուրաղիքի որթանման ելունը, որ ասում են ուրաղիքը հեռացնեն, դրանք ռուդիմենտ օրգաններ են, եւ ուրեմն մենք ազգային ժողովում ունենք ռուդիմենտ խմբակցություն,
Որը ինչ որ մի պահ ես չգիտեմ ինչ որ ֆունկցիա գոնե ունեցել է, բայց հիմա այդ ռուդիմենտ խմբակցությունը, որը ոչ մի ֆունկցիա չունի։ Հիմա եկել մեր խոսում է մեր վարկանշի մասին։ Խոսում է որ մենք այ տեսեք, բան, չգիտեմ, այսքան հարցումների արդյունքում այսքան ձայն ունենք, այնքան ձայն ունենք։ Դուք մի հատ ձեզ նայեք։ Ազգային ժողովի նախագահն ասաց, արդեն 4.5 հոգով հավաքվել եք, չգիտես ինչի մասին եք խոսում։ Ավարտեք բան։ Եվ Հայաստանի մասին ձեր պատկերացումը, հարգելի գործընկերներ, դա ծայրագավառի մասին պատկերացումը։ Դուք Հայաստանը տեսնում եք որպես ծայրագավառ, ձեզ էլ տեսնում եք որպես ծայրագավառապետ, բայց Հայաստանը չի լինելու ծայրագավառ, Հայաստանը լինելու է ինքնիշխան անկախ պետություն։ Եվ Հայաստանի Հանրապետության կառավարությունն ու քաղաքական մեծամասնությունը, կառավարող մեծամասնությունը ամեն բան անելու է դրա համար։ Եվ մենք գնահատում ենք կառավարության ծրագրի 2023 թվականի կատարողականը որպես այս ճանապարհին միտված աշխատանք, եւ այս մարտահրավերները ունեն պատասխանի անհրաժեշտություն, մենք եւ մենք շարունակելու ենք միասնաբար պատասխանել այդ մարտահրավերներին։